զայրաց ասեմ, ես ասեմ, որովհետև վերջերս Շուշիում, երբ որ տեղի ունեցավ Ալիևի հանդիպումը Արտա Սահմանյան, այսպես ասած, լրագրողների հետ, կազմակերպել էր այդպեսի բան, ուրեմն այնտեղ մի ծախված ռուս պոլիտոլոգ, այսպես կարելի ասել, դա Շևչենկոն էր, ուրեմն որը պրովոկացիոն նախ հարց տվեց Ալիևին եւ այդ հարցով շատ մեծ հարված հասցրեց մեր երկրին, մեր պատմությանը ընդհանուր առմամբ, եւ ես կարծում եմ, որ պետքա մեր կողմից, մեր թե կառավարական աշխատողների կողմից, արտաքին գործերի նախարարության կողմից, թե մեր ոնց ասեմ, քաղաքագետների կողմից, բլոգերների կողմից պետքա մի մեծ հարված գնար թե Շևչենկոին, թե Ալիևին, սակայն գրեթե ոչ մի տեսակ պատասխան լուրջ ձևի չգնաց այդ սրիկաներին, այսպես ասեմ, ըստ իրանց, ըստ Շևչենկոյի տրված հարցի եւ Ալիևի պատասխանի, հայերը փաստորեն ցեղասպան ժողովուրդ են, հայերը փաստորեն երկվոր ժողովուրդներ են, եւ Օսմանյան կայսրության բռնման պատճառով Ռուսաստանը, ռուսական իշխանությունները վերցրեցին հողեր, տվեցին հայերը, որպեսզի բնակվեն ստեղ, եւ արևմտյան Ադրբեջանից, այսինքն Հայաստանի ներկայիս տարածքից, այդ մարդիկ խախե գնացել են իրանց երկիրը ապրելու, Ադրբեջանը ապրելու, ու հիմա պահանջվում է Հայաստանի Հանրապետությունից հստակ պատասխան, թե երբ են ադրբեջանցիները, ադրբեջանցի փախստականները, որոնք մոտ 200-300 000, ըստ իրանց ասելու 350 000 մարդ փախել են, վերադառնալու, երբ են վերադառնալու իրենց պատմական հողերը։ Նայեք, հարցը ոնց է դրված, ոնց են վերադառնալու իրենց պատմական հողերը, որոնք ներառվում են Սևանի ավազանը, որոնք ներառվում են Զանգեզուրը, եւ այլն, եւ այլն։ Ուրեմն ռուսերեն չեմ ուզում խոսեմ, եթե կա ինչ-որ մի ձևի նման ասել, որտեղ իմ հայկական ակցենտը ռուսերենի մեջ կարողա պատահի լավ չհնչի, դրա համար ես ուզում եմ պատասխան տամ այդ սրիկաներին հետևյալ ձևով։ Երեք մատերի արանքի կոմբինացիան կտեսնեք, բայց երբեք չեք ուրեմն երազի, ու չեք էլ կարա երազում տեսնեք, որ դուք ունեք արևմտյան Ադրբեջան, այդ մենք ունենք պատմական հողեր ձեր տարածքներում, եւ ես պետքա հիշեցնեմ այդ սրիկաներին, որ Բաքվի ջարդերի ժամանակ, երբ որ մոտ 500 000 հայ իրանց բնորաներից դուրս եկան, այնտեղից եկան Հայաստանում բնակվելու, ադրբեջանցիների, երբ որ այստեղից ճանապարհում էին, ուրեմն իրանք բոլորը բնակարաններ ստացան փոխանակման տեսքով, հայերի բնակարաններում գնացին, այնտեղ բնակվեցին, եւ այստեղից իրանք բոլորը հեռացել են, թե Մասիսի շրջանից, թե ասենք Արմավիլի շրջանից, բոլոր տեղերից իրանք հեռացել էին այստեղից, իրանց լերի բեշերը հետները տանելով, եւ հայկական միլիցիան հսկում էր, որպեսզի իրանց խաթին ոչ մեկ չկպի, բայց մեր հայերը ընդդեմ ցեղասպանված դուրս եկան այնտեղից, եւ ոչ մի բան չբերեցին ընդդեմ իրանց հետ։ Ով պետքա պատասխան տա այսօր, պարոն Ալիև Շևչենկոին էլ ա վերաբերվում, ով պետի պատասխան տա մեր հայերի գույքի համար, որ մնաց ձեր մոտ այդ ամբողջովին միլիարդներ պահեր այդ ամբողջը, եւ ով պետքա պատասխան տա ուրեմն այն մարդկանց համար, որոնց սպանեցիք թե Բաքվում, թե Սումգայիթում ցեղասպանեցիք եւ լարեցիք Ադրբեջանից, ով սկսեց այդ ամբողջ պրոցեսը, դուք սկսեցիք։
այդ պրոցեսը։ Հիմա իրանց բացատրել էս ամեն ինչին մեջ բան չի, ասենք իմաստ չունի, ես գիտեմ, որ այդպես է, բայց ինչ ենք մենք մտածում, նրանց ամբողջ պրոպագանդան գնում է անդրան, որ փորձեցին ուրեմն այս հարց ու պատասխանը սարքելով և լավ տարածելով, ուրեմն նորից մեր ժողովրդի մեջ վախ մտցնել և հոգևարքի մեջ պահեն մեր ժողովրդին, թեկուզ և մեր սահմանամերձ շրջաներում ապրող ժողովրդին, ու դրանից հետո էլ հրավիրում են մեր ղեկավարներին Բաքվում բանակցություններ անելու ու պլյուս դրան նորից շեշտել են սահմանադրական փոփոխությունների մասին ու շեշտում են շատ անգամ արդեն նորից Արևմտյան Հայաստան, Արևմտյան Ադրբեջան, հա, համարելով իրանց պատմական հողերը, տեսեք ինչ իրոք էլի, որ կսկսում ենք դիվանագիտական քայլը կատարվում դրանց կողմից, որ մեր նախնիների թորները թեկուզ գան իրանց պապերի գերեզմաներին, ուրեմն այստեղ գան այցելեն։ Ուրեմն նախ մինչև ամեն ինչին բուն անցնել են, ժողովուրդ ջան, մի բան ասեմ էլի, մի քիչ զայրացած վիճակ կա իմ մոտ և մեր լրագրողների վրա, որովհետև իմ, չգիտեմ ինչ նա նպատակը, իմ հին մի քանի ամսվա ուրեմն ելույթները կցում են, իբր թե ես այսօր եմ ելույթ ունեցել, երեկ եմ ելույթ ունեցել, կցում են YouTube-ով տարածում են, նախ շնորհակալ եմ վերաբերմունքի համար, բայց այդպես բան չի կարելի անել իմ կարծիքով, դա երևի թե լրագրողական էթիկայի խախտումներ են, չի կարելի այդպեսի բան անել, ասենք 6 ամիս առաջվա ելույթը կցում եք, իբր թե 3 ժամ առաջ ես նոր խոսել եմ, այսօր էլ այդպեսի բան նորից նկատեցի, այդպեսի բան մի երեք, հարգելի լրագրողներ, ես չեմ ընդունում դա, ես եթե չեմ ընդունում, ուրեմն դուք իրավունք չունեք այդ բանն անեք։ Հիմա ինչ վերաբերվում է, էլ եմ ասում, այս վիճակին, ժողովուրդ ջան, ես ձեզ ասեմ ամենայն անկեղծորեն, Ալիևը հիմա հոգեվարքի մեջ է, քանի որ ասենք Ֆրանսիայի հետ մեր հարաբերությունները գնալով ուժեղանում է, Հնդկաստանի հետ մեր հարաբերությունները լավանում է ռազմական առումով, և այդն ու այո, ո հոգեվարքի մեջ պետք է լինի, սակայն նրան թելադրող կա, իմ կարծիքով է թելադրողը այսօր պետք է որ լինի Ռուսաստանի Դաշնությունը, որովհետև նրանք, չգիտեմ, Շևչենկոն լինելով ռուսական պոլիտոլոգ գնում է Շուշի և ընդեղ շնորհակալությունը հայտնում հողեր ազրատագրելու համար, իհարկե նա միշտ եղել է հակահայ անձնավորություն, բայց տվյալ հարցը, որ ինքը տալիս է Ալիևին ու Ալիևը հստակ պահանջը պատասխանը ուզում Հայաստանի կողմից, թե երբ են վերադառնալու, ինչ երաշխիքներով են վերադառնալու ադրբեջանցիները իրանց պատմական հողեր, ես ուզում եմ այս պատասխանը ուղարկենք մենք բոլորս իրանց հետևյալ ձևով, դուք պատմական ու պապական հողեր չեք ունեցել, եղել եք կակ ու կմնակ քոչվոր ցեղ, եթե 20 թվականին ձեզ տվեցին, որոշ բաժանեցին ես Կովկասը ու հենց այսօրվա համար, որ ասենք կանգնեն ժողովրդներին Կովկասի հանեն իրար դեմ ու ձեզ բերեցին ազգ սարքելի, եթե դուք 37 թվականին նոր հասկացաք, որ դուք ադրբեջանցի եք, ձեզ անվանեցիք ադրբեջանցի, փաստերը կան, ամեն ինչը կան էլի, ու դուք այսօր կանգնել եք պատմական ու պապական հողերից եք խոսում, սրիկան էր, դուք եղել եք Արունախում, Արունախում էլ մնալու եք, բայց հենց մի երեք, որ մենք, ասենք ոնց որ ասած, փորձենք հագենալ ձեր արյունով, այդպես բաներ մի երեք, հիմա կասեն պատերազմի կոչ ես ենում, Կորյուն կամ Ընկեր Ղումաշյան, դու պատերազմի կոչով լավ եմ ենում, հենց պատերազմի կոչ եմ ենում, այո, և հպարտ ապրելու կոչ եմ ենում նախ առաջին հերթին,
Դուխով ապրելու կոչ եմ ենում ես առաջին հերթին։ Հերիք եղա, մենք հանձնում ենք ես սրիկաների, ուրեմն ես սադրիջ գործողություներին, հերիք եղա, մենք գնանք զիջումների և միսի, հիշում եք, ոսկեպարի, պահով, կիրանցու պահով, խոսակցները, որ գնաց ես ինչ ասի, չի լինելու խաղաղություն Ադրբեջանի հետ, ինքը միշտ դնելու է իրա պահանջները, խնդրեմ, դրեց, մի պահանջը, երկրորդը, երրորդը, չորրորդը, անընդհատ դնում է այս մարդը պահանջները, ինչա, մենք էլ ինչա, գլուխներս կզած ապրենք սենց տևները, ժողովուրդ ջան, ես չի կարելի, ես էլ եմ ասում, սա ապրելու ձև չի, ասենք հա հացը կա հլը որ ուտելու, ջուր կա հլը որ խմելու, ենթադրենք թե, բայց հլը մի հատ նաեք արտասահմաներում մեր հայրենակիցները ինչ ձև են գլուխները կախաբրում, ինչ օրի ենք գցել մենք իրանց, ես ինչ վիճակը, այնքան մեր լավ երկիր ենք, այնքան մեր պինդ ենք ամեն ինչով առաջխաղացումներ ունենք, որ թքած ունենք, թե արտաքին քաղաքականության վրա, թե ներքին քաղաքականության վրա, թե երկրի զարգացման վրա, թե մի բանջարեղեն արտահանելու վրա, ամեն ինչի վրա, թե բանակեզորացման վրա, ամեն ինչը դրել ենք միան, այլ բան ու գործ չունենք, այդ անգեծանվի քշենք ուրիշ երկրում, այդպես չի կարելի, արգելիներս, մի ստորացրեք մեզ, երիք եղավ, բոլ եղավ, սենց ինչի է նման ես ամեն ինչ, հա, չի կարելի, էլի, բաներ կան, որ չի կարելի անել, ես ինչ առամարական վերաբերմունքը ես չեմ ասկնում, հա, խիմ հարկեր ենք տալիս ընդրա համար, որ հեծանի վարդին, կշեն հավի վարդը, չի կարելի ես պարել, քաղաքականությունը մեջ ենքան ուժեղ ենք, որ աշխարհին ցույց ենք տալիս, թե ոնց պետք է ապրինք, սովամահալն ու մեր ժողովուրդը, խեղդվում արդեն, պետք չմտածելա պետք ես ամեն ինչի մասին, դուխ տալա պետք ես ժողովրդին, սես չի կարա եթե շարունակվի ամեն ինչն, էլ եսի ճիշտը չի, ես կծում եմ եսի ճիշտ չի, էլ էտես Ալիևն ընդեր նստած մատը թափ տալիս մեր վրա է մատ թափ տալիս է, մեր ժողովրդի վրա է, մեր երկրի վրա, ասում է Սևանը իմնա, ասում է այդ Վարդենիսը իմնա, ասում է Զանգեզուրն իմնա, Երևանը իմնա, այդ բառն ասում է իմ պատմական հողերն են, ասում է հասկանում եք ինչ ասում ինքը, պաստորեն մենք ոչ պատմություն ունենք, ոչ էլ մյուսն ունենք, այստեղ ասում Հայաստանի պատմություն, Հայոց պատմությունը, Հայաստանի պատմության մեջ, ահա ճիշտ է, կարող է պատահի վաղը դասագրքերում գրեն, որ մենք չենք ունեցել ոչ մի տեսակ, այլևս այն կողմից որևէ բան եկած պատմություն, լավ եք, հետո չեմ ուզում շարունակեմ ամբողջը, հիմնական իմ կոչը նրանում է, որպեսի մեր քաղաքագետները, արտգործ աշխարհը, հետը ինչ է կոչվում, արտգործ նախարարությունը, մի խոսքով, ովքեր որ ի վիճակի են սրանց վրա ազդելու, մեր բլոգերները, ովքեր անընդհատ ելույթներին, խնդրում եմ, թքեք բրեք դրանց և պատմությունը մեր, երեկա թույլ տանք որպեսզի աղավաղվի, իմ հիմնական այսօրվա ելույթի նպատակը ես էր, ժողովուրդ ջան, եկեք հետո դուխներ դեր տեղը պահեք, սրանով դուք կոտրում եք մեր բանակին, կոտրում եք մեր զինվորին, ասկնում եք դուք ինչ եք անում, սենց բաներ կա, են փողոցային ռազմորգեքի մեջ, որ ելնում է մեկը մեկին, ինչ որ մեր է քրվում, կամ մեկը մեկին ինչ որ մի հատ բան ասում, չէ, ա իրար հերենանիցում, իրար արուն են թափումը դրա համար, այսօր այդ մարդիկ ամեր են քրվում մեզի, ամեն ինչ անում են, նաև էլ ասում են դուք ան հայրենիք, ան երկիր ցեղ եք, պաստորեն մենք քոչվոր ցեղից էլ վերան դարձանք, ցիգանի չափել չեղանք արդեն, հա, ոնց հասկնամ այդքանան, ես կան բանը իմ ասացա ամբողջը, ժողովուրդ ջան, էլ եմ ասում, անպատրաստից էր այսօրվա իմ ելույթը, ուղղակի որ հետևում եմ, սենց լրատվությանը տենում եմ, որ մի քիչ շատ պասիվ է դու մեր կողմից ամեն ինչը, և հետարքին են որ քաղաքական գործիչներն են, մյուսներն են, մեզ բամբասանքների հետևից, երիկա մեկդ մյուսի հետևի, արա տենը մեկ սաղ հարձակում են մեր վրա, դուք էլ ստեր ներսում իրար միսու արուն եք ուտում անընդհատ, եպ պտի ես բանը վերջան այս երկրում, ասեք ասկնամ,
Երբ պետի միասնական դառնաք, հա՞։ Հայերը կեղավ այդ խաղերը տակելի, դուք էլ մի բանի պետք չգտո, ես էլ դիմում եմ ձեզ, ասում եմ, դուք ունեք Էլեկ Ալիևին ինչ ուզում եք ասեք, հերիքա իրար բան ասեք տոստեղ։